Այսօր մեր առաջին խնդիրը մեր սահմաններն են։ Եղի չես ասեմ, քանի տրեկան ես։ Մեր առօրյա կյանքը էլ մեզ չի հետաքրքրում։ Մեզ ունենանք մի հատ իրոք լուրջ ղեկավար։ Իմ զրցընկերը իմ տելևիզորն է։ Ինչ խնդիրներ կան այսօր Բերդում, որոնք ձեզ անհանգստացնում են, առաջնային լուծում են պահանջում։ Ամբողջ աշխարհը գտնվում է տուրբուլենտ վիճակում, խառնակ վիճակում, եւ ասենք մեր համայնքը նույնպես անմասն չէ այդ բոլորից, բայց բոլոր դեպքերում աշխատանքային մթնոլորտը պահպանել է պետք, ապրել է պետք, հիմա մեր երկիրը մենք պետք է ասենք կառուցենք մեր երկիրը, ասենք մեր վարուցանքը մենք պետք անենք, ոչ մեկը մեր հողերը չի վարելու, մեր փոխարեն, մեր փողոցի աղբը, մեր փոխարեն ոչ մեկը չի հավաքելու։ Ես կարծում եմ, որ այն ինչ որ հասնում է յուրաքանչյուր քաղաքացու, քաղաքացին պարտավոր է որ կատարի։ Ինչ խնդիրներ կան, ինչն է ձեզ անհանգստացնում։ Դե մեծ մարդին ինչն անհանգստացնում։ Եղի չես ասեմ, քանի տրեկան ես։ Քանի տարեկան եք։ 86։ Այդ բոլորն էլ ինձ անհանգստացնում են էլի։ Բերդում կյանքը ո՞նց է։ Առաջ ու հիմա որ համեմատում եք։ Առաջ Իմ երիտասարդ բախտը լավ էր, բայց մի ոչ կարում եմ խերին խրնում եմ, ոչ շարրին դրամարին եմ բլել, իկ դեմ բլել։ Անվտանգայի մասով ինչ կասեք։ Անվտանգային մասով դե հետո իմ զրցընկերը իմ տելևիզորն է, դե որ ձեզպես տղեքը լեն պտի լավ լեք, ձեզպես տղեքը պտի լեն, դրանց հերանից են էդ թուրքեր մուրքեր է, բայց ուրա կարմ չեմ, հա։ Եվ վաղթը վեր մենք ենք թողուս կայարանը ստիհա, 30 կիլոմետրն է հեռու կայարանը, թուրքերը մստենին, թե չէ փախչին, բայց մի ուրա կռնում են, անգաչ կտրում, մատ կտրում։ Ընդհանուր խնդիրները ինչքան, ինչ ժողովրդին ունի, ինչ մեր երկրին, հայրենիքին, այդ նույն խնդիրներն էլ մեզ անհանգստացնում շատ։ Ոչ գիտես ինչ անես, ոչ անորոշ վիճակով ապրում, ամբողջ ժողովրդը, ում ուզում եք խոսացրեք, այս վիճակն է մեզ մոտ։ Մեր առօրյա կյանքը էլ մեզ չի հետաքրքրում, այդ ցավտա, այդ վիճակն է։ Ես Արշակյան Գագիկն եմ, քոլեջի դասախոսը, ֆիզիկն եմ, մարզադպրոցի մարզը չեմ, ամբողջ կյանքը ստեղ եմ ապրել, ուստեղ էլ կապրեմ, նրանից անկախ, նրանից թե ինչ կլինի մեզ հետ։ Խնդիրները հիմնականը մեր սահմաններն է, որ ասենք այսօր անորոշության մեջ է։ Պետությունը պետք է մի քիչ ավելի լուրջ մոտենա այս հարցերին։ Մենք 90-ական թվականներից մինչև առ այսօր այստեղ ապրում ենք, ավելի շուտ ենք ապրում, բայց ասենք այդ պատերազմներից, որ ասենք եղել է, մենք միշտ մեր բնակչությունը անհանգստություն է ունեցել։ Այսօր եթե պետության հարցը անորոշ է, այսինքն պետության մտածելակերպը, որ կա գոյություն ունի, որ սահմանները իրոք անորոշության մեջ են, մեր ազգաբնակչությունը, մեր ժողովուրդը հիմնականում դժվարությունների է ենթարկվում, ինչ առումով երիտասարդությունը հիմնականում ստեղից ԼԿՄ է, իսկ շատ մեծ բաց թողում է։ Կարանք շատ օրինակներ բերենք, բայց այսօր մեր առաջին խնդիրը մեր սահմաններն է։ Այսօր ես գնում եմ աշխատանքի, հիմա անորոշություն է, չենք իմանա ինչ կկատարվի մեզ հետ։ Ել չեմ ասեմ ամենչապես սահմանապահ գյուղերի մաս, ես է։ Խոսվում է հնարավոր նոր տարածքների դիջման մասին, անկլավների, այսպես կոչված հարցում, Բերդում այս մասին խոսակցությունները ինչ կան, շատ կան, խոսում են մեր Այգեպար գյուղի մասին, ընդեղ մեզ ժամանակին ունեցել ենք օդանավակայան, այսօր խոսք կա, որ ինչ-որ պետք է զիջում անեն, ինչ-որ ժամանակին իբր եղել է ադրբեջանցու, բայց դա տենց բան չկա, լա նրանց տարածքը ընդեղ ասենք գյուղեր կա, հենց մեր Այգեպար գյուղի սահմանակից, նա մերն է եղել, մեր Շամշադինինն է եղել։ Հենց այդ այլբալի մոտ գտնվող մի հատ Վագիֆանոց կար, ասում են ինչ-որ տարածքներ են ուզում տա, ժողովուրդն ասում է, մենք ստեղ պետականորեն ինչ-որ մի հաստատված փաստաթուղթ չունենք,
Păi de ամեն ինչ հնարավոր է, նույնը կարելի ասած նոյեմբերյանի մասին, նույնը կարելի ասած Իջևանի մասին, շատ տեղեր կա, որ ասենք ամիջապես սահմանապահ գյուղերը այսօր շատ վտանգի տակ է։ Դուք երկը ոնց եք պատկերացնում։ Այստեղ մեզ ունենանք մի հատ իրոք լուրջ ղեկավար, այդպես Հայաստանում կան շատ գրագետ կիրթ զարգացած, բանի մած, որ նրանք կարան այս ամեն ինչ իրան ձեռքը վերցրեն ու վերջնական տեսքով այս հարցը լուծվի, թե չէ ամեն օր մի գյուղ տալով, մի տարած տալով մենք ինչ վիճակում ենք։ Այս տարիքի մարդը ես էլ եմ արդեն, ոչ թե կգնամ, այլ մտածում եմ, որ արժե գնալ թե չէ, բայց որ լրիվս գնանք, այդ որտեղ կհասնեմ։ Իհարկե չեմ գնա երբեք, ավելի լավ աստեղ ինչ-որ կատարվի թող ստեղ, քան ես հեռու տարածությունում լսեմ, որ եսիմինչ։